Բարև ձեզ։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, ես հիմա խոսում եմ նորմալ մարդկանց հետ, ոչ թե նիկոլականների կամ միջականների։ Տևական ժամանակ այս ինչ ընտրություններն ավարտվել է, այս ընտրություն, այսպես կոչված խայտառակ ընտրությունները, որը որ այն որ ասում ասես բան մենք չենք տեսել, մեր սաղ, այս հա, մենք ունեցել ենք խայտառակ ընտրություններ, ընտրակեղծիքներ, փոխբաժաններ եւ այլն, բայց այս տիպի երբեք չի եղել եւ ինչն է հետաքրքիր, որ եվրոպական դիտորդնիկը ոչ մի ընտրախախտում չեն հայտնաբերել այս ընտրությունների ժամանակ, այն դեպքում, որ հենց նույն ոչ լեգիտիմ ձևով ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասում է մասսայական գումարաբաժանվել եւ ազդել արդյունքների վրա։ Ինքն իր մասին էլ չի խոսում, լավ, իջևից է։ Ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը բնականաբար սկսել է, ասենց ասած, այնպիսի օրենքներ ընդունել, որ մաքսիմում նիկոլականներին վռնդի Ռուսաստանի տարածքից եւ այն քաղաքացիներին, որոնք որ ընտրել են դոդական, մոդական եւ այլն։ Հիմա այդ նույն նիկոլականները, այդ նույն այն մարդիկ, որոնք որ ունեն հակառուսական կեցվածք եւ այլն, հիմա ընկել են դռնե դուռ, մեռան ինձ մարդիկ զանգելով, իրանց բարեկամներին են զանգում Եվրոպաները, իրանց բարեկամներին զանգում են Ամերիկաները, իրանց ընկերներին, ասում են մեզի փող ուղարկեք, մեզի աշխատանք ճարեք, մեզի ինչ-որ մի հատ գործ ճարեք, ստեղ էլ ապրել հնարավոր չի, նկատի ունեն Ռուսաստանը, մեզ տեղից բան վտարում են եւ այլն։ Ես ուրեմն այս ձայնայինը վերաբերում է հատուկ այդ անասնակերերներին, դրանք անասնակեր են, դրանք դաժե անասուն չեն, որովհետեւ անասունը, երբ որ մեկը անասունին խփում է անընդհատ, այդ անասունը էլ այդ մեկի մոտ չի եթեմ, կծում է, ոտոշոր խփում է, մոտը չի եթեմ։ Դուք, ընկեր անասնակերեր, ընկեր նիկոլականներ, հելել եք, Հայաստանից փախել եք, գնացել եք Ռուսաստանի քուչեքը, Բելառուսիայի քուչեքը, ես ինչ որտեղ արեն, գործ էիք ճարել, ապրում էիք, բայց գովում էիք Նիկոլին։ Բա որ Նիկոլն այդքան լավն է, ինչի եք փախնում Հայաստանից այլ երկիր, այնտեղ ճարում եք գործ, բայց հետո գովում եք Նիկոլ, ընտրությունների ժամանակ էլ զանգում եք ձեր հարազատներին, ընկերներին, բարեկամներին, ասում եք՝ «Դե Նիկոլ կընտրեք»։ Ռուսը ձեր կարծիքով դա չէր տենալու, հիմա ընտրել են Նիկոլ։ Ոչ լեգիտիմ ճանապարհով մարդ ընտրվել է։ Հիմա էլ բողոքում եք, որ Ռուսաստանը ձեզի ծծնում է եւ իր տարածքից լարում է։ Ճիշտ անում, հələ Ռուսաստանը պիտի ձեզ բառից բուն իմաստով մի հատ ծծնի, նոր նստեցնի սամոլյոտ ու ճամփի դնի, ասի՝ «Հելե գնացեք, ուր ուզում եք գնացեք»։ Հələ շնորհակալ եղեք, որ Ռուսաստանը Ամերիկայի նման ձեզ չի քսեմ բանտերը տարիներով, Բելի Լեբեդ, Չոռնի Դելֆին, Մատրոսկայա Տիշինա, պահի ձեզ բանտերում, խոշտանգի, ոնց ես հիմա ստեին անում միգրանտների հետ, խոշտանգում են, նոր հանի ճամփու դնի ձեր երկիրը։ Մասն ասում է, ձեր վեշ մեշոկ հավքեք, սիկտի եղեք, երնեք չի ստեղ էլ անել այդ դեմոկրատական երկրում, ասին ձեր վեշ մեշոկ հավքեք, սիկտի եղեք, ուր ուզում եք գնացեք։ Կլնենք եթայինք Մեքսիկա, կլնենք եթայինք Եվրոպա, չէինք գա եւ տարիներով պտենք համակենտրոնացման ճամբարում, որովհետեւ սա, որտեղ որ ես եմ, սա համակենտրոնացման ճամբար է։ Սա բանտ է, սա detention center չի, ինչքան է որ անունը detention center է, սա բանտ է։ Դաժե Ամերիկայի քաղաքացիները այս բանտում մի տարուց ավել չեն մնա, բայց միգրանտները տարուց ավել պտում են ստեղ։ Սա դեմոկրատական երկիրն է։ Իսկ Ռուսաստանը, որը որ հելի անուն են կպցել են ոչ դեմոկրատական երկիր, ձեզ հնարավորություն է տալում սիկտի ելնելու իր երկրի տարածքից։ Հիմա հավաքեք ձեր վեշ մեշոկը, ընկեր Նիկոլա Զավռներ, եւ գնացեք Բաքու, գնացեք Թուրքիա, խի չեք եթել։ Խեք վայնասուն կապի, խեք զանգում ստեղ այնտեղ, ասում եք տոմսի փող չունենք, տան փող չունենք, զանգեք Նիկոլին, զանգեք Ալեն Սիմոնյանին, չնայած դան էլ տշինքցին դուրս, զանգեք, չգիտեմ, ինչքան նիկոլականներ կա, դրանց, Լֆիկին, Դոդին, թող ձեզի փող տան, Տաշիրի, նստեք սամոլյոտ, եկեք Հայաստան։ Այն երկիրը, որը որ դուք քարոզում եք, որ պիտի Նիկոլը ընտրվի, հենա, ձեր ուզածն եղավ, չեք փախել մտել ռուսի խեռի տակ։ Գնացեք Ստամբուլ, քշեք եցեմ Ստամբուլ։ Գնացեք Բաքու, Նիկոլն ասում է թուրքերը պիտի գան Հայաստանում ապրեն։ Ես էլ ասում եմ հայերն էլ պիտի գնան, ձեր նման հայերը պիտի գնան Ադրբեջանում եւ Թուրքիայում ապրեն։ Հավաքեք ձեր վեշ մեշոկը եւ գնացեք Բաքու, Ստամբուլ ապրեք, գանդոներ, չեք մտել ռուսի ոռը։ Արա, մարդ էս կարգի անասուն չի, դուք անասունից էլ բեթար եք, դուք անասունից բեթար եք, որովհետև անասունը, նորից եմ կրկնում, մի մարդ չոբանը, որ անասունին խփում է, կամ մեկը, որ անասունին խփում է, կապ չունի, բա ինչ անասուն է, այդ անասունը թեքվում է կամ կոտոշով, կամ սմբակներով եւ այլն, հարձակվում է այդ խփողի վրեն։ Ձեզ դրած այդ մարդը ծծցրել է, այն վիճակին է հասցրել, որ դուք հել այդ երկրից փախել եք, գնացել եք երրորդ երկիր օրվա հացի փող վաստակելու, բայց էլի շարունակում եք այդ մարդու գովք անել եւ ընտրել։ Հիմա էլ ասում եք, թե մեզի Ռուսաստանը լարում է։ Ռուսաստանը պիտի ձեր վրեն շռի աերոպորտում, նոր դնի ինչ որ մի հատ սամոլյոտ, խոսքի օրինակ, Մոսկվա, Բաքու, Ռոստով, Ստամբուլ։ Ես եկրանի ձեզ այն երկիրն է, որովհետև այս մարդը այդ երկրի, այդ երկրների գովքն ալը, մեզ ուզում է բրդի Թուրքիայի ոռը։ Գնացեք հիմա Թուրքիայում եւ Ադրբեջանում ապրեք, բոզի տղեկ, ուրիշ բառ ես չեմ կարողանում գտնեմ, ձեզ բոզի տղեն էլ ձեր համար մեղմ։ Դուք անասնակեր եք, դուք անասուն չեք։ Այ ես էս ասում եմ այն մարդկանց համար նաև, ում որ ձեր ընկերները, բարեկամները, հարազատները, ծանոթները եւ այլն զանգում, ասում են՝ «Փող ուղարկեք, մենք թռնենք գանք, փող ուղարկեք, տան վարձ տանք»։ Եւ այս ձայնայինը կուղարկեք իրանց, որ իրանք զանգեն Նիկոլին, ասեն՝ «Փող տու, մենք գալու ենք Հայաստան, փող տու, մենք տան վարձ տանք, փող տու, մեր երեխին տանենք եսիմուր»։ Այդ սա նիկոլականներին է վերաբերում, կամ տոտականներին, կամ էլ մյուսականներին։ Всё, այսքանը։ Ամենայն հարգանքով, Արցախ ուղես։